Հարգելի տղամարդիկ, եթե դուք ձեր ականջներում անընդհատ լսում եք նույն ձայնը, որը ձեզ հուշում է, թե ինչ անել, պեչի խուճապի մատնվել, դուք պարզապես ամուսնացած եք։ Մեր սիրելի թիմերը տեսների մեջ եմ ու արդեն ստիպված եմ փորձում։ Ստիպված եք։ Բերեք, մենք ստիպված փորձենք։ Այսօր չեմ գնում։ Ես տենց էլ հասկացա։ Բերել եմ։ Բերել եք։ Այո։ Ահա, ես փորձեմ, շատ բարի։ Ինչ եք դուք բերել։ Մենք իրանց շոկոլադները։ Ահա, դուք իրենց առաքիչներն եք այսօր։ 6, 5, 4, 3, 2, 1, պատառաքով չենք դնում բերքը։